ֆրանսերեն 4-րդ դասարան դաս 8 լեզաշա գնումներ ռոբի վա ա լեպիսրի ռոբին գնում է մթերային խանութ սիլվուպլե մադամ ըմպակե դե շուինգ գամ խնդրում եմ տիկին մեկ տուփ ծամոն տվեք օսիտխոն ու ալամենդ կիտրոնով թե մենթոլով օսիտխոն սիլվուպլե կիտրոնով խնդրում եմ տիեն սե 3 €, վերցրու 3 €, դյուվը Autre chose, du albanozumes? Ah oui, de la glace. Ah, ayom. Parparak. A la fraise ou au chocolat? Moriov te chocolado? Je préfère à la fraise. Yes, nachendrumem moriov. La voilà. Aha, merci, madame. Schnura kalem tikin. Ara Eric von à la papeterie. Aranjev Erika gnumen. Aranjev Erika gnumen grenakan chanud. S'il vous plaît, madame, un rouleau de scotch. Սլուիսի, խնդրում եմ տիկին, մեկ սկոչ տվեք, սա, բախ սլուիսի, սլուիլա, սիլվուպլե, սգրան ռուլո, սե կոմբիեն, սրանից, այս մեծ փաթեթը, ինչ արժե, սե 2 €, սա 2 € արժի, աղա է դուա, կես կտյուվը դուա, արա իսկ դու ինչ ես ուզում, մադամ, պուղմո, դլա կոլե, S'il vous plaît, et 2 cayennes. Tikin, ins hamar, chantrumem, sos ins tvek, yev tetre. Celle-ci en lidik, ou celle-ci en bâton. Ais heruka te, ais mekavor bâtonovem. Je préfère en bâton. Na chantrumem bâtonov. Et les cayennes, ceux-ci, les gros. Isk tetre, ais hasterit stam. Non, celui-là. Le mis, s'il vous plaît. Voch, srancit, ais baraknerit chantrumem. Le voilà. Aha, merci madame. Շնորհակալություն տիկին. J'exprime mes préférences. Ես արտահայտում եմ իմ նախընտրությունները. J'aime, ես սիրում եմ. Je n'aime pas, ես չեմ սիրում. J'aime beaucoup, ես շատ եմ սիրում. Je n'aime pas beaucoup, ես շատ չեմ սիրում. J'aime un peu, ես քիչ եմ սիրում. Je déteste, ես ատում եմ. J'aime beaucoup les bananes, ես շատ եմ սիրում բանաններ. J'aime les oranges, սիրում եմ նարինջներ. Je n'aime pas le café, չեմ սիրում սուրջ. J'aime un peu les pommes, սիրում եմ մի փոքր խնձոր. Je n'aime pas beaucoup le poisson, շատ չեմ սիրում ձուկ. Je déteste la viande, ատում եմ միսը. Je fais mon choix en indiquant. Ես կատարում եմ իմ ընտրությունը ցույց տալով. Celui-ci ou celui-là. Այս մեկը թե այս մեկը. Plutôt celui-ci. Ավելի շուտ այս մեկը. Celle-ci ou celle-là. Այս մեկը թե այն մեկը. Je préfère celle-là. Ես նախընտրում եմ այն մեկը. Celui-ci ou ce-ça. Celui-ci ou cela. Այս մեկը թե այն մեկը. Pas ceci. Cela. Ոչ դրանք, սրանք. Celle-ci ou celle-là. Սրանք թե դրանք. Je choisis celle-ci. Ես ընտրում եմ դրանք. Ֆրանսերենում Սա դա սրանք նրանք ասելու համար պետք է ուշադրություն դարձնենք հոդերին։ Սլուի արտահայտությունը մնում է, սակայն դրան ավելանում է հոդը։ Լա, լե։ Ուշադրություն դարձրեք սլուի սի, սլուի լա, սել սի, սել լա, սը սի, սո լա, կամ սել սի, սել լա արտահայտություններին։ Սլուին օգտագործում ենք, երբ գործ ունենք արական սեռի բառերի հետ, սելը օգտագործում ենք, երբ գործ ունենք իգական սեռի բառերի հետ, սյոն օգտագործում ենք, երբ գործ ունենք արական սեռի հոգնակի թվով բառերի հետ, և սելսին օգտագործում ենք, երբ գործ ունենք իգական թվով հոգնակի բառերի հետ։ Ժեմ լե բանան, ես սիրում եմ բանաններ։ Ժեմ ըն պոլե պոմ, ես մի փոքր եմ սիրում խնձորներ։ Ժը պրեֆեր լե բանան, նախընտրում եմ բանաններ։ Tu veux une orange ou une pomme? Դու ցանկանում ես նարինջ թե խնձոր? Je préfère une orange. Նախընտրում եմ նարինջ. Avenue des magasins. Խանութների փողոց. Papeterie. Գրենական խանութ. Épicerie. Քաղցրեղենի խանութ. Boulangerie. Բուլկեղենի խանութ, հացաբուլկեղենի. Chaussure. Կոշիկներ. Boucherie. Մսեղենի խանութ, սուպերմարշե, սուպերմարկետ։ Կոման դմանդե լպխի ո մագազեն, ինչպես հարցնել գինը խանութում, սե կոմբիեն,
ինչ արժե, «Se combien la glace à la fraise, ինչ արժե, մորիով պաղպաղակը, c'est 2 euros, 2 ευρώ. On achète, on mange, գնում ենք, ուտում ենք. Մագազեն, խանութներ, à la boulangerie, հացաբուլկեղենի խանութից կարող ենք գնել. Du pain, հաց, du brioche, բուլկեղեն, de croissant, կրուասաններ. À l'épicerie, մթերային խանութից կարող ենք գնել. Du sel, աղ, du thé, թեյ, du café, սուրճ, du sucre, շաքար, de la confiture, ջեմ, de bonbon, կոնֆետներ. À la boucherie, մսեղենի խանութից կարող ենք գնել. De la viande, mis, de saucisson, երշիկներ, de saucis, նրբերշիկներ, du poisson, ձուկ. À la laiterie, կաթնեղենի խանութից կարող ենք գնել. Du lait, կաթ, du beurre, կարակ, du fromage, պանիր, des œufs, ձու. À la pâtisserie, քաղցրեղենի խանութից կարող ենք գնել. Une tarte, տորտ, des gâteaux, կարկանդակներ, de la farine, ալյուր. Au supermarché, tout. Սուպերմարկետից կարող ենք գնել ամեն ինչ. Au marché, շուկայից, des fruits, մրգեր, des légumes, բանջարեղեններ, de concombre, վարունգ, de carotte, գազար, ըն շու, կաղամբ, de pomme de terre, կարտոֆիլ. Vaisselle, ամանեղեն, boisson, խմիչքներ. Նախ սկսենք ամանեղենից. Ըն վեղ, բաժակ, ըն տաս, սուրճի կամ թեյի բաժակ, ըն ասիետ, ապսե, ըն ֆուրշետ, պատառաքաղ, ըն կյուիեր, գտալ, ըն կուտո, դանակ, բուասոն, խմիչքներ, դյու կաֆե, սուրճ, դյու թե, թեյ, դյու լե, կաթ, դլը, միներալ, ջուր կամ հանքային ջուր, դյու ժու, դվխուի, հյութեր կամ մրգային հյութեր, de la limonade, limonade, du chocolat, chocolade. Au restaurant, au café, au magasin, ռեստորանում, սրճարանում եւ խանութում. Այս ամենը կարող եք հանդիպել 3 տեղում էլ. Une fois par semaine, maman va au supermarché. Շաբաթը 1 անգամ մայրիկը գնում է սուպերմարկետ. Elle y achète des fruits, des légumes, du pain, du sucre, du café et beaucoup d'autres choses. Այնտեղից նա գնում է մրգեր, բանջարեղեններ, հաց, շաքար, սուրճ եւ շատ այլ բաներ. Elle met ses achats dans un sac à provision. Նա դնում է այդ ամենը բերելու պայուսակների մեջ. Elle sort son porte-monnaie et paye à la caisse. Նա հանում է իր դրամապանակը եւ վճարում դրամարկղում. Կոնտխեղ, հականիշներ, աշտե, վանդղը, գնել, վաճառել, ընվանդող, ըն աշտող, վաճառող, գնորդ, յուն բալանս, պուղ պեսե, հավասարակշռություն, կշռելու համար, պեսե սիլվուպլե 2 կիլո դե պոմ, կշռեք խնդրում եմ 2 կիլոգրամ խնձոր, ֆրե, ֆրեշ, թարմ, լեզով սոն ֆրե, ձվերը թարմ են, պլեն, պլեն, լիքը, լպանիե է պլեն դե ֆրուի, զամբյուղը լիքն է մրգերով, ֆրե և պլեն օգտագործում ենք արական սեռի բառերի համար, ֆրեշ և պլեն իթական սեռի, լե ռպա, ճաշ, լե պետի դեժոնե, լե դեժոնե, լե դինե սոն դե ռպա, փոքրիկ նախաճաշը, նախաճաշը և ընթրիքը ճաշեն են, լե մատեն օմխան լե պետի դեժոնե, առավոտյան փոքրիկ նախաճաշ ենք անում, ամիդի օմխան լե դեժոնե, առավոտյան կեսօրին նախաճաշում ենք, à 6 heures du soir on prend le dîner. Երեկոյան 6-ին ընթրում ենք. Անկող le verbe prendre. Կրկին prendre բայը. Prendre un livre. Վերցնել մի գիրք. Prendre le métro. Մետրոն ստել. Prendre la rue. Փողոցով գնալ. Prendre le repas. Ճաշ ուտել. Manger հավասար է prendre ուտելը. Վերցնել. Avoir faim. J'ai faim. Սով ունենալ, ես սոված եմ, բուաղ, պխանդղը, բուաղ խմել, պխանդղը վերցնել,
Avoir soif, tsarav linel, j'ai soif, yes tsarav em. Le matin, je prends des tartines. Arravotian yes utum em khmoreghen. Au déjeuner, je mange des œufs avec les légumes. Nakhachashin yes utum em dzu banjaregheni het. J'aime boire du lait le matin et le soir. Yes sirum em khmel kat arravotian yev yerekoyan. Je prends du jus d'orange. Yes khmum em narangi hyut. Une nappe, sprots, une serviette, un zarotzik. Mettre le couvercle. Mettre la vaisselle sur la table. Serangatsel. Mettre la table d'artial serangatsel. Mettre les repas. Tchacheredenel. Faire la cuisine. Kouhanotsum, tchache patrastel. Préparer des repas. Patrastel tchachere. Faire, katarel. Je fais, tu fais, il fait, nous faisons, vous faites. Il font. Ես կատարում եմ, դու կատարում ես, նա կատարում է, մենք կատարում ենք, դուք կատարում եք, նրանք կատարում են. Պտի սեքրե դը մադամ բրիոշ, փոքրիկ գաղտնիկ տիկին բրոշից. Վերսե, աժուտե, մելանժե, բաթխլե զով, ֆերկուիր օֆուխ, մետրը սյուր լե ֆո, լավե, կուպեր, կուվրիր. Ա տաբլը, սերվևու, բոն ապտիտ սերտուա. Խառնեք, ավելացրեք, համտեսեք, Ձու ավելացրեք, կրակի մոտ պատրաստեք, կրակի մեջ պատրաստեք, լվացեք, կտրտեք, բացահայտեք, սեղանի մոտ, ծառայեք ինքներդ ձեզ, ծառայիր ինքդ քեզ, բարի ախորժակ։ Իդե դլախտիկլը, հոդի գաղափարը, աղտիկլը են դեֆինի, ըն, յուն, դե, անորոշ հոդեր, ըն, յուն, դե, ընը մենք գիտենք, արական սեռի համար է, Յունը իգական, դեն հոգնակի թվի համար է, երկու սեռերի համար։ Աղտիկլը դեֆինի, որոշյալ հոդեր, լ, լա, լե, լն արական սեռի համար է, լան իգական սեռի համար, լեն հոգնակի թվի համար։ Աղտիկլը պախտի տիվ, միացյալ հոդեր, դյու, դլա, դլ ապոստով, դե, դյուն օգտագործում ենք, դա արական սեռի համար, դլան իգական, դլ ապաթարցը երբ գործ ունենք ձայնավորով սկսվող բառերի հետ, դեն հոգնակի թվի համար։ La petite épicerie, փոքրիկ քաղցրեղենի խանութ։ La petite épicerie ou la balance en cuivre brille, on trouve de tout, oui de tout, du sel, du sucre, de la vanille, du pain, du beurre et même des choux. À la petite épicerie, on trouve de tout, oui de tout. Փոքրիկ մթերային խանութում կարող ենք գտնել ամեն ինչ։ Ամեն ինչ փայլում է, կարելի է գտնել ամեն ինչ՝ աղ, շաքար, վանիլին, հաց, կարակ եւ նույնիսկ կաղամբ։ Փոքրիկ մթերային խանութում կարելի է գտնել ամեն ինչ։ Attention aux formes. Ուշադրություն դարձրեք ձևերին. Du sel, du sucre, de la viande, du pain, du beurre, du chou. Աղ, շաքար, վանիլին, հաց, Karak, karamb. Avec les noms d'aliments, on emploie du, de la, de le, de. Մթերքների հետ գործ ունենալուց օգտագործում ենք du, de la, de le եւ de հոդերը. Եթե բառացիորեն թարգմանենք, ասում ենք աղից, շաքարից, վանիլինից. Ondi, ասում ենք du. Դյուն օգտագործում ենք դյու պեն, դյու ֆրոմաժ, դյու բեր, դյու միել, դյու սյուկրը, դյու սոսիսոն, դյու պուասոն, դյու լե, դյու թե, դյու կաֆե, դյու սել, դյու ջուս, etc. Հաց, պանիր, կարակ, սնունդ, շաքար, նրբերշիկ, ձուկ, կաթ, թեյ, սուրճ, աղ, հյութ եւ այլն բառերի հետ։ Դը լա օգտագործում ենք դը լա վիանդ De la marmelade, de la confiture, de la limonade, բարերի հետ. Միս, մարմալադ, ջեմ, լիմոնադ, de la apatars, de l'eau minérale, ջուր, հանքային ջուր, de bonbon, de fruit, de gâteau, de tartine, confetner, մրգեր, կարկանդակներ, տորթեր. Attention, beaucoup, peu, 1 kilo, 100 grammes, Un paquet, un morceau, une bouteille, une cuillère, une tasse.
Ուշադրություն ենք դարձնում դն, այսինքն դ-ով կազմվող խոդերը, օգտագործում ենք նաև հետևյալ բառերից հետո. Շատ, քիչ, 1 կիլոգրամ, 100 գրամ, 1 տուփ, 1 կտոր, 1 շիշ, 1 գտալ, 1 բաժակ. Դը կաֆե, սուրճ, դը վիանդ, միս, դը սել, աղ, դը միել, կաթ, դը ֆխուի, մրգեր, դը բեղ, կարակ, դը բոնբոն, կոնֆետ, դը ֆաղին, ալյուր, դը սյուքը, շաքար. Attention, on dit acheter, vendre, manger, boire, prendre du café, de la viande, de l'eau minérale, des bonbons. Ուշադրություն դարձրեք, ասում ենք, գնել, վաճառել, ուտել, խմել, վերցնել, սուրճից, մսից, ջրից, հանքային ջրից, կոնֆետներից. Մե aimer le café, la viande, l'eau minérale, les bonbons. Բայց սիրում ենք, սուրճ, միս, հանքային ջուր, կոնֆետներ, բուախ, խմել, je bois de l'eau minérale, ես խմում եմ հանքային ջուր, tu bois de la limonade, դու խմում ես լիմոնադ, il boit du jus de fruits, նա խմում է մրգահյութ, elle boit du lait, նա խմում է կաթ, nous buvons de l'eau, մենք խմում ենք ջուր, vous buvez du café au lait, դուք խմում եք կաթով սուրճ, il boit du chocolat chaud, նրանք խմում են տաք շոկոլադ, il boit du jus, նրանք խմում են հյութ, imperatif, boit, buvons, buvez, հրամայականը, boit, buvons, buvez, խմիր, խմենք, խմեք, participe passé, bu, անցյալ ժամանակային ձևում դառնում է bu,